Western Armenia TV-ի եթերում մենք այսօր կզրուցենք պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարավերի համար։ Պարոն Այվազյան, թերևս գանք ամենասկզբից, դեռևս 1905 թվականին ներկայիս Ադրբեջանի տարածքում ինչ վարչական միավոր էր գործում, ովքեր էին ապրում այնտեղ, ինչ ազգեր եւ ինչպես արդեն մենք գիտենք, որ այնտեղ հայեր ինչպես տնտեսության մեջ, այնպես էլ բնակչության թվով գերակշիռ դիրք էին զբաղեցնում, ինչպես ստացվեց, որ այդ ազգերը իրենց սկսեցին ճանաչել որպես ադրբեջանցիներ։ Դե եթե 5 թվականի մասին ենք խոսում, 1905 թվականի հայ-տատարական հայտնի բախումների վերաբերյալ, որը կազմակերպել է այն ժամանակվա իշխանությունը եւ այն ժամանակ իհարկե այդ տարածքները ռուսական կայսրության վարչատարածքային բաժանման մեջ էին մտնում, այո, դա տեղի ունեցել եւ նույն գեներալ նահանգապետ Նակաշիձեին, որոնք հիշում են ինչպես հայերը պայթեցին, ինչպես պատժեցին հայերը դրա կազմակերպելու համար, երբ որ նրանք կարգի մեջ գցել են ռում, Նակաշիձեն չհասցրեց պատժից խուսափելու։ Եվ բոլորը հիմա է պետք է հիշեն դրա մասին, կարդարություն, արդար պրեշխնդրություն, եւ ոչ ոք չի Աստծո դատաստանից չի կարող պատժել, ինչպես 5 թվականին, ինչպես 20 թվականին առաջին հանրապետության ժամանակ 18-ից 20։ Եթե մենք խոսում ենք ով են ապրում այնտեղ, Բաքվի նահանգի մասին եթե խոսենք, եւ Երեզավետպոլի նահանգի մասին խոսում ենք, նաեւ Զակատալայի օկրուգի մասին, որոնց հիման վրա հիմա այսպես կոչված ադրբեջանական հանրապետություն, այսինքն այդ տարածքների հիման վրա է։ Տեսեք, հենց դրա վրա հավակնելով Ադրբեջան ասում է, որ Զանգեզուրը Ադրբեջանի տարածք է։ Պետք է հիշենք, որ այո, Զանգեզուրը մտել է Երեզավետպոլի նահանգի մեջ, Կիրովաբադ, Գանջա, Կենտրոնով, Գանձակ, մեր հայկական Գանձակը, բայց դա բոլորովին չի նշանակում, որ դա այդ տարածքները ինչ-որ կապ ունեն ներկայիս Ադրբեջանի հետ։ Եթե խոսենք Ադրբեջանի մասին, ինչպես է հիմնավորվել, ստեղծվել այդ, ես դա անվանում եմ Կովկասյան Ֆրանկենշտեյն պետությունը, ինչպես դա է տեղի ունեցած, թուրքական արյունոտ ներխուժման հիման վրա, տեղաբնիկ ժողովուրդների, այդ թվում նաև հայերի ցեղասպանության հիման վրա, արևմտյան Հայաստանում տեղի ունեցած ցեղասպանությունից հետո մենք հիշում ենք, որ թուրքական կանոնավոր բանակը ներխուժեց հարավային Կովկաս եւ իրեն ճանապարհին, որ ձգտում էին դեպի Բաքու հասնել, ճանապարհին, որտեղ որ բնիկ ժողովուրդները, հայերը եւ ուրիշ ուդիները, օրինակի համար, որը շատ են հիմա շահառվում, ցեղասպանության ենթարկելով հասան դեպի Բաքու 1918 թվականի սեպտեմբերի 15-ին, ներխուժեցին Բաքու ու սպանեցին ավելի քան 30,000 հայ խաղաղ բնակիչներին Բաքու։ Այդպես եւ այդ հանրապետությունը կոչվում էր նախ Մահմեդական հանրապետություն, հետո վերանվանվել են Ադրբեջանական հանրապետություն, որպեսզի հավակնեն հյուսիսային Իրանի տարածքների նկատմամբ։ Այդ հանրապետությունը անսպար տարածքային պահանջներ ուներ, անխտիր բոլոր բարեկամների, այսինքն հարևանների նկատմամբ բարեկամներ չուներ այդ պետությունը։ Ռուսաստանի հարավի, Դաղեստանի վրա, միջև հիմա էլ ասում են, Դերբենտը հին ադրբեջանական քաղաք է։ Մեկ զարմացեք, որ ոչ միայն Երևանն են անվանում ադրբեջանական քաղաք, այլ նաև Թիֆլիսը, թող մեր վրացի եւ վրացահայ եղբայրները դրա մասին հիշեն, Թիֆլիսը նույնպես հին ադրբեջանական քաղաք է, անգամ ներկայիս Թուրքիայի հանդեպ տարածքային պահանջներ ունեն, այսինքն Դարսի մարզը պետք է մտներ Ադրբեջան, նաև պետք է մտներ Բաթումը, որը Վրաստանի հիմա կազմում է, մահմեդականներ են, չէ՞, հավակնում են այդ հյուսիսային Իրանի մասին էլ չեմ խոսում, եւ այդ դրա համար նրանք ժամանակին հրաժարվել են խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ լինելով, բայց այստեղ մեզ համար կարևոր բոնուս կա, եթե նրանք հրաժարվել են խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ լինելուց, ուրեմն հրաժարվել են նաեւ Նախիջևանից ու հրաժարվել են Արցախից, եւ հիմա եթե խոսում են, հա, դելիմիտացիայի, դեմարկացիայի, սահմանազատում, սահմանագծում, Ադրբեջանը ինքն է հրաժարվել այդ քարտեզներից, ինչպես ամոթ չէ, որ խոսենք այդ քարտեզներով, Ադրբեջանը հրաժարվեց։
Այո, պարոն Այվազյան, եթե խոսենք դրա մասին, ապա Ադրբեջանը դա համարում էր օկուպացիայի շրջան եւ իրեն չի համարում իրավահաջորդ։ Ինչպես է ստացվում, որ հիմա ուզում են նույն այդ սովետական քարտեզներով, որը նա չի ընդունում, հիմա իրեն վերցնի այն հողերը, որոնք որ հայերինն են։ Այո, իրոք իրեն սահմանադրական ակտերում դա այդպես է շրջանն էլ կոչվում է, անկախության այսպես կոչված հռչակագրի մեջ ամբողջ խորհրդային շրջանը նշված է որպես օկուպացիա, որպես ցեղասպանություն, որպես ռեսուրսների շահագործում ադրբեջանցի ժողովրդին կեղեքում, Ռուսաստանը որպես հիմնական թշնամի է կոնկրետ փաստաթղթերում, չգիտեմ Ռուսաստանում ուր են նայում, եթե դա չեն տեսնում, փորձելով հավասարակշռություն պահպանել բարեկամների, դաշնակիցների ու հարևանների մեջ։ Այնտեղ ֆաշիստական իդեոլոգիան միջև հիմա է տիրում, հայատյացությունը ամեն օր զարգացնում են։ Ես ձեզ ավելին ասեմ, ասում են, չէ, եվրոպական դատարանի պատճառով այդ մանիկենների պուրակը հանեցին, ոնց որ, բայց չեն հանել, վերջերս ուղղակի 2 օր սրանից առաջ Ադրբեջանից իմ ծանոթները զանգեցին ու ասեցին ամեն ինչ իրենց տեղում ա մնացել, սուտ է դա, մնացել է։ Այդպեսի հարևանների հետ փորձում ենք զարգացնել հարաբերությունները, նրանք ասում են, որ իրենց պահանջները ինչում են, ասեցին պետք է սահմանադրությունը փոխենք, որտեղ հղում կա անկախության հռչակագրի, մեր անկախության հռչակագրի վրա, որտեղ ընդամենը ակնարկ արևմտահայ դատի վերաբերյալ չէ, ցեղասպանության, Ալիևը մեզ նստած է այնտեղ ու թելադրում է, թե մենք ինչ պետք է անենք, եւ ասում է, ես ուզում եմ մանավան դիմել մեր արևմտահայ եղբայրների ու քույրերի, երբ որ ասում են, չէ, մենք հիմա գոռում ենք, բանկարկում ենք, որ Մոսկվայի պայմանագիրը ապօրինի է, Ղարսի պայմանագիրը ապօրինի է, բայց եթե մենք այդ սահմանազատումը մենք արդեն ոչ թե Ադրբեջանը, որ ցավը ու գրոհն է Ադրբեջանը ես բարակայ, եթե մենք ստորագրենք, դա կնշանակի, որ մենք մեր ձեռքով բավերացնում ենք այդ ապօրինի սահմանները, եւ ոչ միայն ինչպես Ալիևը ասեց, ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ, թող չխափնվեն։ Եթե ով որ ձեզ ասում է, որ Արցախի հարցը դրանից դուրս է, շուտ է ձեզ ասում, շուտ է ձեզ ասում, եւ ուրեմն միայն արևելյան սահմաններն չեն գծում այդ պայմանագրով, նաեւ արևմտյան սահմանները, ուրեմն մենք կչեղարկենք, եթե ստորագրենք, հանկարծ եթե մեկն ու մեկին ձերքը չդողա ստորագրելու այդ բանը, մենք չեղարկում ենք Սևրի պայմանագիրը, Ուդրովիլսոնի որոշումը, մեր որպես անկախ պետության կողմից առաջինը կբավերացնենք նաև արևմտյան սահմանը, այսինքն խորհրդային Հայաստանի արևմտյան սահմանը, եւ արդեն ոչ բարոյական, ոչ էլ իրավական իրավունք չենք ունենա փորձել գոնե մեր արևմտահայ բարեկամների կողքին կանգնել։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը, մենք կհարաժարվենք ոչ միայն Արցախից, որի համար տեսեք 10 միլիոն փախստականներ, ադրբեջանա հայ փախստականներ, ցեղասպանություն են տեղի ունեցած 88-90 թվականների ընթացքում, 30 տարի մեր երկիրը շրջափակման մեջ էր գտնվում, անտանելի դժվար պայմաններ բոլորով, բոլորս ապրեցինք այդ տարիները, այդքան մարդիկ են զոհվել այդ պատերազմների ընթացքում, եւ ստացվում է, ինչպես ասում են, եթե մենք գրչի մի գրչի արմատով ստորագրենք, ուրեմն ինչպես մեր գործիչներից իմ սիրելի լրագրողուհին ասում էր, իզուր էր դա ամեն ինչը, ամեն ինչը իզուր էր, տենց է ստացվում, մեզնից է կախված։ Պարոն Այվազյան, այսօր մենք հստակ գիտակցում ենք, որ Հայաստանում գործում է ադրբեջանական խաղաղության օրակարգ, արդյոք հայերը չունեն իրենց խաղաղության օրակարգը, եւ ինչու օրինակ չեն գնում Միացյալ Հայաստանի խաղաղության օրակարգով, որը կարող է նաեւ հանդիսանա Սևրի դաշնագիրը, քանի որ դրանով մենք մեծ Միացյալ Հայաստան ունենք եւ որը որ իրավարար վճիռ է։ Ցիծաղելի է խոսել խաղաղության օրակարգի մասին, ուղղակի ցանկացած բանականության բռնաբարություն է դա, հազար ներողություն եմ ցանկում դեզնից, երբ որ քո հարևանը թշնամի նախագահի մակարդակով ասում է Զանգեզուր բզիմ դե Սևան դե Գյոքչա դե, երբ որ հավակնում են ներկայիս Հայաստանի տարածքների մեծամասնության, ասում են մենք վերադառնանք, հիշում եք իրեն հայտնի սպիչը, ելույթը Քարվաճարում եւ նախքան դա Բերձորում ինչ էր ասել, հա խոստովանեց, որ իրականության մեջ մեզ սուտ են ասում,
որ իրենց պոտենցիալը ոչնչացված էր ռազմական, իրենք ի վիճակի չէին մտնել Ստեփանակերտ, ինքը իր խամը արտարանում էր, ասում էր, բայց գիտեք, ռելիեֆը, բամեր բանակն էլ արդեն մաշվեց միջև մտնել այդ, չենք կարող, ստորագրեցինք, որ ունենանք այն, ինչ ունենք, իսկ մենք ինչ ունենանք, ունեցանք այդ ստորագրությունից, անգամ ադրուտը հետ չբերեցինք, դիվանագիտական մեթոդով, անգամ լղինի արևելյան սահմանները, Մարդակերտում ու Մարտունիում հետ չբերեցինք, այստեղ դիվանագիտությունը ավելի շուտ է պատվել, քան Ստեփանակը, ավելի շուտ, եւ ինչ է ստացվում դրանից, խաղաղության օրակարգ է ասում, բայց չի կարող լինել խաղաղությունը միակողմանի, երբ որ Ադրբեջանում տեսել է, չէ, ամսի 9-ին չակերտավոր հաղթանակի շքերտը, որ երեխաները մանկապարտեզից սկսած մինչև այդ վերջի մարդը փողոցներում եկա էշերը հայկական դրոշի վրա էին պարում, նրանց հետ խաղաղություն, իսկ նրանք ուզում են խաղաղություն, իսկ ինչ կնշանակի, եթե նրանք պատերազմին են պատրաստում, հաջորդ պատերազմին, ասում են մեծ հայրենական պատերազմում նրանք հաղթեցին, իրենք որ ֆաշիզմի, նացիզմի դրսևորում են Ադրբեջանը, ասում են որ հաղթանակ են տոնել մեծ հայրենական պատերազմում, եւ եթե նրանք պատերազմին են պատրաստում, մենք ինչ խաղաղության, կարող է ինչ որ մեկը պարանոցին զորով կախի, բզին ինչպես հայերը սիրում են ասել, այդ խաղաղությունը, եթե նրանք չեն ուզում այդ խաղաղությունը, խաղաղության մասին է խոսում վերջերս, որ ներխուժեցին Հայաստանի Հանրապետության տարածք, երբ որ մեր զինվորները, չգիտես ինչու, կամ հրամանը իջեցվել չի կրակել, եթե չէ, եթե հրաման չկար, իրենք տենց են հանձնել, իրոք դատ է հասնում, եթե մարդը զենք ձերքին ունի ու ասում են նի բույս է, վիխադի է, տեսել եք, չէ, նկարները, բաները, դուրս եկեք, մի վախեցեք, գնացեք, ակ պետ պայտերով մերոնց ծեցում են, դա ինչ հանշանակում են հանրապես, այդպեսի խաղաղություն, խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ, իսկ մեզ համար Ադրբեջանի կողմից թելադրված պայմանները անհամատեղելի են հայկական պետականության գոյությանը այս տարածաշրջանում և մեր ժողովրդի գոյությանը, դա պետք է հասկանալ։ Պարոն Այվազյան, այս պարագայում ո՞րն է Հայաստանի օրակարգը, Հայաստանի Հանրապետության գլխավոր օրակարգը ո՞րն է։ Իսկ երբ է Հայաստանի Հանրապետության օրակարգ ունեցել, հիշեցնեմ փախստականության հարցով, որը Սուր Վահանն էր մեր երկրի, Ադրբեջանի պետության Աքելեսյան գարշապարը, ամենահեշտ ճանապարհն էր ապացուցել արցախցի հայերին ու ադրբեջանցի թուրքերին մեկ պետության սահմաններում համատեղ գոյության անհնարինությունը, աղա պայմաններում Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը, ինչպես Կոսովոյի պարագայում, չէ, անջատում հանուն փրկության, մենք դա արել ենք այդ 30 տարիների ընթացքում, ոչ Արցախը, ոչ Հայաստանը դա որպես ցեղասպանություն չի ընդունել այն պարագայում, երբ որ Ադրբեջանը տարվա մեջ 3 անգամ է նշում հայերի կողմից ցեղասպանության կազմակերպումը և իրագործումը, հիշեցնեմ 18 թվականի մասին է խոսքը, Խոջալիի մասին է խոսքը, և նաև Բաքվի սև հունվար, մեզ համար էր, ես եղել եմ այնտեղ, այն ժամանակ ես եղել եմ այնտեղ, մեզ համար էր սև, ոչ թե նրանց համար, իսկ մենք լրում էինք դրա մասին, Արցախի պարագայում մենք ունեցել ենք տեսլական, ասում ենք, չէ, մեկ ասում են միացում, մյուսը ասում է անկախություն, ես միշտ ասում եմ, որ եթե մենք ձգտում ենք միացմանը, ուրեմն միացման պետք է անկախության կայրանով անցնենք, հանգրվանը սա էր, նախ անկախություն, հետո միացում, բայց միջև այդ տեսլական արդյոք եղել է, իրոք վրդողոցուցիչ է եւ պայրներ ու քույրեր, մանավանդ արևմտյան Հայաստանի, 30 տարիների ընթացքում մենք տիրապետել ենք այդ տարածքին, որը Ղարսի մարզի չափով էր, ինչպես ենք զարգացրել, նույն տարածքի վրա Օսովոյում 2 միլիոն մարդ էր ապրում, մեր մոտ հազիվ 150,000 կարգ չկա, 150,000 մարդ, տեսեք ինչպեսի շինարարություն Ալիև այնտեղ կազմակերպում հիմա, մեր օկուպացված տարածքներում, բայց 30 տարիների ընթացքում մենք ինչ ենք արել, զարգացրել ենք, տեսել եք ինչ ամայի տարածքներ հսկայական, ափսոսը ու ամոթ, որ թուրքը մեր հայրենիքի հանդեպ ավելի ուշադիր է, քան թե մենք մեր հայրենիքի հանդեպ ենք ուշադիր, հասկանում եք, էդի ցավալի է, բայց դրանից պետք է դասեր քաղել, դա դեռ վերջը չէ, մենք դեռ ունենք կտոր այնտեղ, որը ռուսական վերահսկողության ներքո է,
Մենք դեռ ունենք Հայաստանի Հանրապետություն, որի սահմանների վրա քուքը մտոնձգություններ է կատարում։ Եվ նաև ունենք պարտականություն Արցախը ճանաչելու, եւ ոչ մի վտանգ դրանից։ Ադրբեջանը արդեն Հայաստանի վրա հարձակվեց։ Ռուսական զորքը այնտեղ է, ռուսների հետ չեն պատերազմի մեջ մտնելու, չեն մտնելու։ Հասկանում եք, պետք է ճանաչենք, բայց հետո եթե չենք ուզում, որ Ադրբեջանը հիմա ասում է, որ պետք է դիմի մեր դեմ դատարան միջազգային փոխադրում պահանջել 50 միլիարդ դոլար։ Մեկնում եք այստեղ, վերեք ենում, ասում է, որ 100 միլիարդ դոլարի ոնասը, որ դուք ձեր հայ քաղաքացիների հանդեպ արեցիք, ո՞վ է փոխադրել։ Մեր հանդեպ 100 միլիարդ, դե թող այդ 100 միլիարդը մեզ տան, այդ 100-ից 50-ը նրանք տան, որ հանգստանան, մնացած 50 միլիարդով էլ Արցախի մնացած մասը կարող են կառնել։ Պարոն Այվազյան, նշում եք, որ պետք է ճանաչել Արցախը։ Արցախը եթե ճանաչել, ապա ինչ մասով ճանաչել։ Եվ եթե ճանաչում ենք, մենք սրանով արդյոք չենք համարում, որ Արցախը Ադրբեջանի մաս է եւ նրանից ենք առանձնացնում ու ճանաչում։ Եվ այս պարագայում Ադրբեջանը ինչ իրավական նկարտումներ ունի Արցախի, ինչպես նաեւ Նախիջևանի նկատմամբ, եթե մենք ճանաչում ենք։ Տեսեք, Արցախը դուրս է եկել խորհրդային միությունից, ոչ թե Ադրբեջանից։ Ըստ սահմանված օրենքի, ամսի 3-վա օրենքի, ընդունված ինքը դուրս է եկել բոլոր կանոններով։ Մենք պարտավոր ենք ճանաչել դա։ Ինչ սահմաններում կարելի է ասել իրեն պատմաաշխարհագրական սահմաններով պետք է ճանաչել։ Առնվազն այն, ինչ որ հարչակվեց նախ եւ հետո ինչ որ նրա վերահսկողության ներքո գտնվում էր։ Հիշում եք, չէ՞, որ ժամանակին մարզը ուրիշ ձևով էր կոչվում, ոչ թե Նագորնո-Ղարաբաղսկայ ավտոնոմնե օբլաստ, այլ ավտոնոմնե օբլաստ Նագորնո Ղարաբաղը։ Արհեստական ձևով բաժանեցին Արցախից, Ղարաբաղից արևմտյան մասը, Քելբաջարի ու Լաչինի շրջանը, հարավային մասը անջատեցին։ Իհարկե դա բոլոր Արցախի մասեր են։ Այո, այս սահմաններով պետք է ճանաչեն, եւ հրճակված եւ դեֆակտո ունեցած սահմաններով պետք է ճանաչեն Արցախի անկախությունը։ Պարտավոր ենք ճանաչել, թե չէ ձեր եղբայրները, մեր եղբայրները, ովքեր երիտասարդ ջահել տղերքը գնացին նաև այդ պատերազմ։ Տեսեք, ամեն մի փողոցում սև ժապավեններ են կախված։ Այդ դրանք իզուր են պայքարել։ Դրանք իզուր չեն պայքարել։ Մենք իզուր ենք տարիջվել այդ 30 տարիների ընթացքում այդ անմարդկային պայմաններով։ Հիշում եք ժամանակին այդ լամպաների տակ նստած, երբ ինչպես էին տականում, դա իզուր էր ամեն ինչը։ Դա եթե Սերգո ջան պետք է Արցախը տաս, որ լավ ապրես, ասեմ ձեզ, գաղտնիք բացեմ, Սերգոն արդեն մերել է, այն որ պիտի լավ ապրել, արդեն մահացել է, նանթորն էլ կմահանա, ուտպես էլ լավ չեն ապրել, որովհետև դրանին չեն գաղտնիքը, որ ինչ որ բան պետք է տաս, տալով չեն զարգանում, ազգային արժանապատվությունը վաճարքի առարկա չէ, եթե ունեք գիտակցությունը դա։ Կարող է բարձրագոչ հնչել, բայց գիտեք ինչով է տարբերությունը, երբ որ ինչ որ մարդիկ բարձրագոչ բարեր են ասում, եւ նույն բարերը ուրիշ մարդիկ են ասում, տարբերությունը այն է, որ եթե հավատում ես դու դրան, կամ չես հավատում, ուղղակի կարմիր խոսքի համար, եւ եթե ուրեմն դու դրան հավատում ես, պետք է անես ամեն ինչ, որ դա իրականությանը կոչ։ Եվ դրա ուղղությամբ մենք պետք է աշխատենք համատեղ ուժերով։ Պետք է հիշենք, որ մենք բոլորս նույն նավակում ենք նստած։ Եթե շատ ճոճել այդ նավակը եւ ինքը խորտակվի, մենք բոլորս կխորտակենք։ Հիշում եք, չէ, հայտնի սլոգոն ասում է «Քայլ արա», չէ՞։ Հիմա մենք կանգնած ենք անդունդի եզրին։ Հիմա քայլ անենք որտեղ՝ դեպի անդունդը, կանգնենք տեղում, թեգուցե մի քիչ հետ քաշվենք, քայլ անենք։ Պետք է մտածենք նախքան այդ քայլ անել, կարելի է էլի քայլ անել դեպի անդունդ, որտեղից չեն վերադառնում։ Եվ մենք կշրջենք, ինչպես Սիմոն Նորացյանը ասում է, մեր պատմության վերջին էջը։ Աստված բոլոր ազգերին չեր շնորում այդպիսի հնարավորություն, ինչպես Փյունիկ, չէ՞, մոխրից վերակենդանանալ, վերածնվել։ Ինչքան անգամ մենք պետականություն կորցրեցինք, եւ Աստվածը մեզ վրա ձերքը պահում է, միչեւ հիմա կանգ դեր, չէ՞։ Բայց նաեւ Աստվածն էլ բարեգութ Աստվածը, ինչքան սիրում է իր ժողովուրդին, ինչքան էլ կարող է պատժել, մենք պետք է մտածենք դրա մասին, որ մենք մեր ձեռքերով փորձը չփորենք մեզ համար։ Պարոն Այվազյան, Ադրբեջանում ապրող ազգերը ինչքանով են համամիտ Ադրբեջանի իշխանության գործողություններին եւ քաղաքականությանը, ընդհանրապես ինչ ազդեցություն կարող ունենալ դա ազգերի վրա։
Ադրբեջանը բազմազգ ժողովրդություն է, Ադրբեջանը ես երբեք չի ասել ադրբեջանցի ժողովուրդ, այդպես է հասկացություն գոյություն չունի։ Դա առաջին անգամ 1936 թվականին խորհրդային սահմանադրության համապատասխան փոփոխություններից առաջ եկավ, այդպես որ ադրբեջանցի որպես այդպեսին, եւ մեզ էլ կոչ եմ անում հայրենակիցներին, մի ասեք ազերիներ, ի՞նչ ազերիներ, ոչ մի ազերի չկա, ադրբեջանական թուրք, ադրբեջանական թաթար, դա մի մասն է, թալիշներ, լեզգիներ, ուդիներ, թաթեր, շերվանցիներ, որ խոսում ենք շերվանցի, հաստատիորեն դա թաթեր են, իրանախոս ժողովուրդ, որը թրքացրել են ուղեղները լվանալով, ուղակի լվանալով ուղեղը թրքացրել են, նրանց մեծամասնությունը, դրա համար ասում են Օսկարսյան Ֆրանկենշտեյն, իրենք էլ չգիտեն թե ով են, դրա համար երբ որ ասում են, որ ինչ որ մեկը ադրբեջանցի է, ես ասում եմ, որ շրջանում ես ծնդել, որտեղից, ինչ էս, ինչ էս, ինչ մի քիչ քչփորես ու կտեսնես, որ ինչ ազգությամբ է ինքը գալիս, այդպես որ մենք պետք է հասկանանք դա, երկրորդ, սուտ է, որ 10 միլիոնանոց ադրբեջան է, սուտ է, ովքեր Ռուսաստանում եւ աշխարհի այլ ծայրերում ապրում է, տեսնում է ամեն քայլափոխին ադրբեջանցի թուրք, ադրբեջանցի ռուսեր մարդը ապրում, առավելագույնը 5 միլիոն բնակչություն նրանք ունեն, այս 5 միլիոնից էլ 2.5-ը նվազագույնը ազգային փոքրամասնություններ են, պատերազմի ժամանակ առաջնագծում հենց նրանք են կանգնած, Զագրատ ատրիադները յետևում, այսինքն նրանք պետք է գնային որպես կեր կամ էլ յետևից կտարակեին, ոչ մի հոժարկանքով գնացած պատերազմի մարդ չի եղել այդ ընթացքում իրենց կողմից, զորով բերել են, հելը ստիպել են, հելը մի հատ փորձեր չգնալ, ընտանիքը եւ մնացածները ստիպված են լինելու շատ դաժան պատիժներ կրել, ստիպել են դա անել, իբրև թե հենց տեսել եք, չէ՞ վերջերս երևի թե ռուս ու ապար եկեղեցու այդ դեպքը, որ Իլհամ Մեծն լիդեր Իլհամ Ալիևի անունով, ես ի՞նչ է, թուրքական դրոշներն էին կախված եկեղեցու պատերին, դա ի՞նչ է նշանակում, բայց մենք խոսում ենք արդյոք մեր հայրենակիցները Ռուսաստանում դրա մասին խոսում են, մատի պատատան, որ ռուսները դարձել են այնտեղ պատան, ով է խոսում դրա մասին, չեն խոսում։ Պարոն Նայվազյան, իսկ չենք կարող Ադրբեջանում ապրող ազգերի հետ ինչ-որ համագործակցության եզրեր գտնել, ընդհանուր շահեր չունենք։ Դե ընդհանուր շահը այդքան է, որ մենք ենթարկվել ենք ցեղասպանության, նրանք էլ սպիտակ ցեղասպանության են ենթարկում անընդհատ, ինչպես ես ձեզ ասացի, եւ առաջնագծում նրանք են, եւ աշխատանքի չեն վերցնում, եւ արտագաղթը խթանում են նրանց շրջանում ադրբեջանական իշխանությունները, ովքեր ուզում են Ադրբեջանից կուր թուրքական պետություն կառուցեն, կուր թուրքական պետություն, հասարակական գծով փորձում ենք եւ ունենք այդ կոնտակտները, բայց արդյոք դա հասարակական գործ է, դա պետք է պետական մակարդակով արվի, արդյոք մենք ունենք ադրբեջանագիտական կենտրոններ Հայաստանում, որոնք պետք է շաբաթվա մեջ 7 օր, օրվա մեջ 24 ժամ զբաղվեն վերլուծությամբ, տնտեսական, քաղաքական, էթնիկ խնդիրների հետ, տեսեք ինչ կլինչի, մահացու կլինչի մեջ ենք մտել, մենք ունենք, իրենք ունեն, հայագիտական կենտրոններ ունեն, անկեղծ ձեզ ասեմ, երբ որ զանգում են ինձ, ես մեկ-մեկ մտածում եմ, վերցնուս հերախոսը արդյոք քո հետ հայ է խոսում թե թուրք է, և շատ փոքերը սովորած, շատ հայերեն, շատ լավ հայերենով չես կարողանա տարբերակել, իսկ մենք ինչով ենք զբաղվում, շատերը չգիտեն Ադրբեջանի մայրաքաղաքը որն է, ասում են Թուրքիայի մայրաքաղաքը Ստամբուլն է, հասկանում եք ինչի մասին է խոսքը, պետք է լուրջ զբաղվենք այդ հարցերով, բայց դա հասարակական գործ չէ, դա պետական մոտեցում է պահանջում, իսկ պետությունը դա ես չեմ, ոչ էլ դուք եք, հասկանում եք, պետք է գիտակցությունը լինի, բայց որտեղից լինի, եթե գավառական մտածելակերպի մարդիկ են իշխում այդ երկրին 30 տարիների ընթացքում, եւ բացի գրբանը լցնելուց ուրիշ բանի մասին չեն մտածում, այդ ամբողջ ծավը, մենք դրանով անգամ Ադրբեջանին ենք զիջում, որը մեզնից պակաս գավառական պետություն չէ, տարբերությունը միայն այն է, որ իրենք տեսլական ունեն, ապագայի տեսլական, իսկ մենք մտածում ենք այսօր մի քիչ պաշտոն են նստելիս, գրբանը լոծրելիս, լոս գնացելիս ու վերջ, պարծավ գնաց, էտա ցավը, մեր հինավուրց ազգը այդ մակարդակի է գտնվում հիմա,
Հիշում եք Մովսես Խորենացու ողբը։ Գրքի վերջում արդիական է, կարող ես կարդալ ցանկացած լեզվով, որ ինչ որ գրված է այնտեղ, այսօրվա մասին է գրված։ Պարոն Այվազյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, ինչ կարող ենք սպասել մոտ ապագայում Փաշինյան-Ալիև հանդիպումից և ինչի հետ է կապված ներկա սահմանային լարվածությունը, որը հենց Հայաստանի սուվերեն տարածքի վրա է տեղի ունենում։ Դե լարվածությունը կախված է, որ Ալիևը ուզում է արևելագույնը գործի հայկական կողմից, և այստեղ շրջանակները ցավոք սրտի պետք է խոստովանել, որ այդ 30 տարիների ընթացքում կար մի հատ խումբ, մեծ ակտիվ խումբ, թրքասեր խումբ, նեոլիբերալական խումբ, որ միջև հիմա վայրահաչում են բոլոր կանալներով, երբ որ մեր տղերքը զոհվում են, որոշ մարդիկ անձնատուր են լինում, չնայած որ դա սխալ է։ Իրենք խոսում են խաղաղության օրակարգի մասին, բա պետք է պայմանավորվենք, բա պետք է անենք, դա Արցախ արդեն անցյալ է, եւ այլն։ Արաբոտից միջև երեկո դուք այստեղ եք ապրում, տեսնում եք, թե ինչ է կատարվում։ Մեր սահմանային լարվածություն, մարդիկ սպանվում են, իրենք էլ նստած են ազգային ժողովում ու վայրահաճում են խաղաղության մասին, որ պետք է զիջենք, տեսնում եք, թե ինչ է։ Այդ խումբը շատ ուժեղ է, և անգամ այդ խմբի հաճախորդներ, կողմնակիցներ փողոցում կարող ես հանդիպել, ասում են դա չէ, որ ադրբեջանա-թուրքական լոլիկները քաղցրեն ու էժան են, բա չէ, որ այդքան են կարոտել, որ Պուրքենին հիմա չեն տեսնում, առաջ լավ էր նրանց հետ քիֆայություն անել, մենք հայի միջից թուրքը պիտի վանենք, դրանք են մեր թշնամին, ոչ թե թուրքը, որ մենք գիտենք, որ թուրքը թշնամի է, այլ որ նրանք, երբ որ ամեն օր մեր տղերքը զոհվում են, իսկ իրենք խաղաղության օրակարգ են բռնում։ Այդ է ամբողջ ցավը։ Կարծում եմ դրա ուղղությամբ պետք է աշխատենք, համախմբվենք համախոհներով։ Արևմտահայերը այս պարագայում առաջին զորք են, առաջին զորքը պետք է իմանան, որ կորցնում են, խաչ են քաշում ամբողջ հայդատի վրա, խաչ են քաշում։ Հասկանում եք, ես արևմտահայ չեմ, ես արևելահայ եմ, ծայրահեղ արևելա, Բաքվից։ Բայց ինձ համար նույնպես զազրելի է, ահավոր է, որ մարդիկ ամբողջ կյանք են նվերել այդ հայդատի պայքարին, իսկ հիմա խաղաղ, սուսուփուս, խաչ են քաչում ամբողջ մարդկանց կյանքի պատմության վրա, ձեր պապերի զոհերի վրա են խաչ քաշում։ Ինձ համար ուրիշ հայ չկա, ուրիշ զոհ չկա, դրա համար ես շատ եմ, սրտիս մոտ եմ ընդունում դա, և կարծում եմ, ես միակը չեմ։ Եվ եթե մենք համախմբենք մեր ուժերը, մենք դեռ կարող ենք ամեն ինչը փոխել։ Ամենակարևորը վերջում եզրափակելը ուզում եմ ասել, որ ամեն ինչը կորսված չէ դեռ, քանի որ ապրում ենք, դեռ քանի շնչում ենք, շանս ունենք, և եթե մեզ շուրջը հավաքենք մեր համախողներին, ամեն ինչը դեռ արջևում է, լավ իմաստով։ Իսկ ինչ սպասենք Փաշինյան-Ալիև հանդիպումից։ Դե այդ հանդիպումը նախ պետք է ամսի 9-ին տեղի ունենար, որը տեղի չի ունեցել, հասարակական լայն դժգոհության պայմաններում, հավատացեք, և պետք է նույն ուղղությամբ մենք աշխատենք անել, իսկ որևէ լավ բան ասելով, ինչ որ ուզում եմ բանակցում եմ, երբ որ ուզում եմ ստորագրում եմ, դրանից էդի մի մարդը իրավունք չունի, մանդատ, գիտեք, մանդատի մասին են խոսում, մանդատը ինչի են տրվել, մանդատը տվել է խաղաղության, տնտեսությունը զարգացնելու, և այլն, դրա համար ոչ թե ազգային շահերի ու արժանապատվության հաշվին ինչ որ բան կընկել, ավելին ձեզ ասեմ, այդպեսի մանդատը մեր ժողովուրդը չի տվել որևէ մեկին, ու չի տա, և նրանք դա հասկանում են, մեզնից շատ բան է կանխված, նայած ինչպես մենք մեզ դրսևորենք այստեղ Հայաստանում, Սուրբում, և կտեսնենք, արդյոք հանդիպումը տեղի կունենա, թե տեղի չի ունենա, կստորագրվի ինչ-որ բան, չէ, եթե ասում են, որ տենց չի, մեզնից որևէ բան կախված, չէ, շատ բան է կախված, ամեն մեկից։ Շնորհակալ ենք ձեզ բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար, միշտ ձեր տրամադրության ներքո է։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV եթերում զրուցում ենք պատմական գիտությունների տեխնացու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Կհանդիպենք։